Կյանքում ավելի լավ է անախորժությունները շատ լինեն, քան ախորժակի բացակայությունը։ Ողջույն սոված խաղերն է ձեր էկրանին։ Այստեղ այս տաղավարում ախորժակի հետ երբեք խաղ չեն անում։ Այսօր մեր տաղավարում սերունդների իսկական բախում է տեղի ունենալու, բայց որ ամենակարևորն է, երկու սերունդներում էլ ամենասիրելիներն են։ Եկեք շատ բարձր ծափարենք իմ այսօրվա առաջին հյուրին, մարդ, որը չգիտես ինչու վերջերս է համտեսել մեղր և ասել, երբ մեղր ես ուտում, կարծես բնությունն ուտես, հինգ Արսեն Գրիգորյաններից ամենաերիտասարդը, դիմավորենք նրան։ Ողջույն Արսեն, ինչպես ես, խնդրեմ համեցեք, ողջույն Զառան, ինչպես եք, լավ եք, մեղրի թեմայով դեռ շարունակենք, ինչպես մտերիմներն են նրան հաճախասում, հայկական շոու բիզնեսի պրիմադոննան շատ համեղ է պատրաստում և նաև սիրում է շատ համեղ ուտել, որ ամենակարևորն է, Նադեժդա Սարգսյան, եկեք շատ բարձր ծափարենք, շատ բարձր ծափարենք, ողջույն, ինչպես եք, Քարքասը լավ, Քարքասը լավ, առողջ, կարևոր ախորժակը տեղն է, միմյան, հա, ախորժակը, ախորժակը միշտ տեղում է, սոված եք, չէ ընկերներ, սոված եք, այո, հատուկ սոված եմ եկել ես, որ տեսնեմ Արսենենք ինչ են պատրաստելու, ես իրանք պատրաստացնեմ ուտելու միմյայն, իսկ ես քանի որ սիրում եմ Նադյայի պատրաստածը, ես էլ սոված եմ եկել, որ տեսնեմ Նադյան ինչ է պատրաստում, ամեն օր համեղ բաներ եմ պատրաստում, հասկացա, ամենակարևորը այդ ամենի արդյունքն է, Արսեն, ում հետ ես խաղալու և ինչու հենց նա։ Եվ ինչ կարծիք եք, ում հետ եմ խաղալու։ Ես կարծում դու խաղալու ես գեղեցկուհի, իսկական հայկական հայուհի Զառայի հետ։ Այ, ես խաղալու եմ Զառայի հետ, ինչու Զառայի հետ, որովհետև նախ Զառայի հետ շատ ուրախ կլինի և հետո ինձ պետք էր մեկը, որը լավ կարող է տնտես վարել ու համեղ պատրաստել ամենակարևորը, որը իր համով հոտով համ կտա նաև կերակրին։ Հատկապես վերջին տարիներին Զառան հավանաբար լավ սկսել է պատրաստել, չէ։ Այո, այո։ Իսկ Այո, այդ ուրախությունը կտեսնենք, այդ ուրախությունն է ուզում հասկանալ, այդ ինչ ես անելու, որ Արսենը վստահ, որ քեզ հետ ուրախ են լինում։ Շախով եմ պատրաստում, շախով շուխով է լինելու, տեսնենք, շախով չի լացում, բան չի բողոքում, չի դժգոհում, դա դեռ կտեսնենք, Արս, մերսի ներկայացնելու համար, հասկացա, ում հետ է եկել Նադեժդան, ինստված ասելու հավեր սոված Զառայի, բայց դա այդ ուսի ճշմարտություն։ Իսա բոլոր կանայք ինչ սոված են։ Չէ, ում հետ է եկել Նադեժդա Սարգսյանը։ Նադեժդա Սարգսյանը եկել է Նադեժդա Սարգսյանի։ Իսկ դուք ինչու հենց Նադեժդա Սարգսյանի, որովհետև նա էլ փոքրիկ Նադեժդա Սարգսյանն է, նա շատ լավ է պատրաստում, ես հուսով եմ, որ այսօր ամեն ինչ ինքը, այո, հուսով եմ, որ ամեն ինչ ինքը կանի, ես կհանգստանամ։ Լավ, ես ուզում եմ ձեզ գոլ ջուր հրասիրել, մինչ տրագրի սկսելը, հա, բայց դրա համար ուզում եմ, որ ինքներ հետ ընտրեք բաժակները, որ օրինակ որն էիք ուզում դու կամ դու Արսեն, որը կուզեիք։ Կանաչ, կանաչ վերջում։ Բայց գույն կա, կանաչ գույն կա։ Գիտեք, այս բաժակները շատ կարևոր են, որովհետև ընտրելով այս բաժակները դուք ընտրում եք նաև ձեր խոհանոցները, թե ինչպես շուտով պարզ կլինի։ Լավ, դուր ձախը, քանի որ ձախն եմ շատ։ Սա էլ ձեզ Արսեն, շատ լավ է, բաժակները դրեք այստեղ։ Որտեղ? Այստեղ, այստեղ, հիմա ես ձեզ գոլ ջուր կհրասիրեմ, իսկ դուք ուշադ իր նայեք բաժակներին, որովհետև հենց այս բաժակների, այը, սև գույնը կբացվի ու ծույց կտա բոլորիս, թե որ խոհանոսն է լինելու Արսենինը և որ են Նադեժդայի Սարգսյանը։ Հիմա Արսեն կարող եք կարդալ։ Իսկ ջուրն է լա գույնը փոխել։ Ջուրը, այո, գույնը փոխում է դերին։ Կարմիր խոհանոց, Արսեն Գրիգորյան։ Խաղաղություն, կապույտ երկինք մեզ բոլորիս։ Նադյան հետո, որ իմացա, որ դա կապույտ չի, փիրուզա գույնը, հանգստացավ ավելի շատ։ Որ գույնից փախնում է, այդ գույնը ընտրում։ Ինչ բաղադրիչներ ներկայացնել և ինչ ասել է, թե ինչ եք դուք այսօր պատրաստելու, ես առաջարկում եմ ծանոթանաք և դիմավորեք շատ բարձր ծափահարությունները մեր պահեստի տիրուհուն։ Էլա, խնդրում եմ, համեցիր այստեղ մեզ մոտ տաղավակ։ Ողջույն Եվա։ Ես զգում եմ, որ բարձր տրամադրություն, միատ եմ պատահարել։ Բարձր, բարձր, բարձր։
Ես մենք կուզեի պահեստայիների շարքում լինեի ու միշտ Տիրուհու կողքին լինեի։ Շուտով, շուտով։ Դու կամերայինի շարքում ես, ինչպես եւ ես։ Այո։ Հիմա ասի, Արսեն, դու հասկացա՞ր։ Ես հասկացա։ Ասում եմ հնարավորություն ունես, մնում ա գործես, մնա գործես։ Ես հետևում եմ խաղի կանոններին ու նշանակություն չունի, որ կամերային նա խաղում թե չէ։ Շատ լավ։ Ահա։ Այսինքն անաչառ ես դու։ Այո։ Ահա։ Ես կներեմ այս պահին։ Սպասելով Եվայի մաղթանքների։ Ձեզ բարի խաղ, ես ձեզ կսպասեմ պահոցում։ Կսպասես ու կհետևես կանոններին։ Խոստացիր, որ կանոններին շատ ուշադիր հետևես ու սինացից ոչ մեկը չխախտի կարող։ Ես քեզ խոստանում եմ։ Խոստացավ Եվան, եկեք խաղի կանոններին։ Եվայի բախտ։ Ծափարություններով ճանապարհենք Եվան եւ խնդրենք երեսի բացի պահոցը Եվան, որովհետեւ շատ շուտով ես պատրաստում եմ ուղարկել մեր մասնակիցներից երկուսին պահոց։ Եվա ընկերներ, այսօր երկու ուտեստերի գլխավոր բաղադրիչը ծովա խեցգետինն է։ Իմ սիրելին։ Իսկ ձեր սիրելին։ Այս լպրծուն այդ բաները չեմ սիրում։ Ընդհանրապես, երբևիցի պատրաստել եք ծովա խեցգետինը։ Նո, չեմ պատրաստել, նույնիսկ չեմ կարող, դու ես պատրաստելու։ Այո։ Հիմա ես կկարդամ այն բաղադրիչները, որոնք ձեզ պետք են լինելու ձեր ուտեստի համար։ Դուք կունենաք 10 վայրկյան, որպեսզի մտաբերեք այստեղ տաղավարում, այնուհետև 30 վայրկյան, որպեսզի պահոցից Զարան, այդ թվում նաև Նադյան, բերի այն բոլոր պարտադիր անհրաժեշտ բաղադրիչները, որոնք պետք են լինելու։ 30 վայրկյան պահոցից այդ ամենը հավաքելու համար։ Առանձին առանձին են լինելու։ Հա, առաջ իրանցն եք ասում, հետո մեզ։ Ուզում եք առաջինը իրանց ասեմ, հետո ձեր։ Հա, առաջին իրանց։ Հենց այդպես էլ կանենք, ուրեմն։ Պայմանավորվեցինք։ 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 Ես կարդում եմ Կարմիր Խոհանոցի անհրաժեշտ բաղադրիչները։ Լալում եք ձեր ուշադրությունը, այսպիսով դուք պատրաստում եք ծովախեց գետինը ջերոցում։ Դրա համար ձեզ պետք է ծովախեց գետին, որը ունեք լոլիկ, պանիր, սող, ձիթայուղ, համեմ, մաղադանոս, կարմիր պղպեղ, սև պղպեղ և սխտոր։ 10 վայրկյան։ 9 8 7 գնաց Զարա, Զարա, բա այս ամեն ինչը ինչով ես դու գերելու։ Ժամանակ ունես դեռ, հիշում ես ինչ պետք է վերես։ Հիշում ես։ Գնացին, ծափարենք Զարայի ճանապարհում են նրան պահոց։ Բարան բերել։ Հավանաբար այն ինչ անհրաժեշտ է ես դեռ չգիտեմ։ Այո, սխտորն էլ ես վերել, բրավո։ 1 2 3 4 5 6, հա։ Հասկացա։ Մի բան։ Ահա։ Երկուսն է պակաս, վերել եք, մեկն է պակաս, երկուսն է պակաս, աղն է պակաս, թե մաղը կպարզենք շուտով։ Այդ պահոց ուրեմն, մտնում ես ու տեսնում ես հազարատ բան է, որ չգիտես ինչ բերես։ Դու պատրաստ ես լսել առասարակային բաղադրիչները, որոնք։ Այո, իհարկե, այո։ Դե ուրեմն պատրաստվեք, ընկերներ։ Դուք պատրաստելու եք ծովախեց գետին սերուցքային սոուսում։ Դրա համար ձեզ պետք է ծովախեց գետին, որն ունեք կարակ, սխտոր, մաղադանոս, սերուցք, սև պղպեղ, կիտրոն և հազար։ Հազար։ Ուտվարք է, հազար։ Գնաց, գնաց Նադյան, գնաց Նադյան։ Նադյան։ Վերջապես, վերջապես մենք տեսնում ենք
Նադյային, որի բաղադրիչները կարծես քչություն են անում, հա? Այո, ես մեկ բան եի ուզում ասել ձեզ։ Պահոցի Տիրուհին ասաց, որ կիտրոնը Զարան վերցրել է։ Ես նրա համար վերել եմ սոխը, որպեսզի նա մեզ հետ տա մեր կիտրոնը։ Թե ինչու ես կիտրոնի փոխարեն վերեցի սոխ, կպատասխանեմ այսպես. Լավ արեցի։ Որոշեցի նրանց համար սըփրայզ անել, այսպես ասեմ։ Ես համաձայնես։ Այո։ Ես համաձայնեմ։ Ինչո՞ւ համաձայնեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իրար մեջ որոշեցին, արեցին, խոսացին, պայմանավորվեցին։ Լավ, հիմա տեսնենք, թե դա որքանով ձեզ կօգնի հաղթելու և պարտվելու մասով։ Տեսնենք, ինչքանով է օրինակ ճիշտ բաղադրիչներ բերել Զարան պահոցից։ Տեսնենք, ինչ է կատարվում։ Ծովախեց գետին կա, ունեք։ Խնդրում եմ ցույց տաք այն, ինչ ես ասեմ։ Լոլիկ։ Հաճա։ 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 Պանիս։ Սոխ։ Այո։ Ձիտայուղ։ Սոխը նոր ձեռք բերեց։ Համեմը։ Մաղադանոսը։ Կարմիր պղպեղը։ Այդտեղ մաղադանոս չկա, երեխեք։ Սև պղպեղ։ Սալաթը։ Եվ սխտոր։ Ստացվում է այսպես, դուք բաց չեք թողել և ոչ մի բաղադրատոմս։ Այս ապահարությունները ում համար են։ Ծերուցքն եմ մեր բաց թողել։ Զարայի։ Ինչ է կատարվում կապույտ խոհանոցում։ Մենք ծերուցքը մոռացել։ Հիմա տեսնենք դուք ինչն եք մոռացել։ Այդ որ գոռում էի ծերուցք, ծերուցք, չլսեցի այդ կանքը։ Ծովախեց գետին ունենք։ Կարագ ունենք։ Սխտոր ունենք։ Մաղադանոս ունենք։ Ծերուցք ունենք։ Չունենք։ Այդ են տեսախցիկներ։ Ձեր մղտեղ ունենք։ Գիտրոն ունենք։ 1000 ունենք։ Ես հազարա կոչ։ Ստացվում է այսպես, դուք մոռացել եք սերուցքը։ Այո։ Բա 1000 անգամ ասեցինք, 1000-ը սա է։ Սա ի՞նչ է, ներեգություն։ 1000-ի քերթին։ Հա, մարոլ։ Մարոլ, այո, մարոլ։ 1000-ն է, չէ՞ որ մենք մոռացել ես բաս մորոլի։ Նադյա ջան, մոռացել ես բերես սերուցքը։ Իսկ ինչպես եք պատրաստելու առանց սերուցքի։ Առանց սերուցքի։ Առանց սերուցքի։ Կարող ենք տապակել կիտրոնի հյութով համեմել։ Իսկ միգուցե առանց սերուցքի ուղղակի առանց սերուցքի պատրաստեք։ Այո։ Հենց այդպես էլ կանեն նրանք, բայց ցավոք նրանք այս փուլում պարտվում են։ Իսկ կարմիր խոհանոցը հաղթում է եւ վաստակում 1 հաղթական միավոր, 1 ձու։ Օ, ինչ հաճելի, շնորհակալություն։ Շնորհավորում եմ։ Բրավո, բոլորն եք շատրակալ։ Տեղավորվում եք խոհանոցներում, ձեր խոհանոցներում եւ սկսում կտրատելու փուլը, բայց ինչպես են նրանք կտրատելու։ Այս մասին մի փոքր հետո։ Hungry Games Made in Armenia. Սոված խաղեր Made in Armenia. Այո, մեր մասնակիցները անհամբեր սպասում են այն պահին, երբ նրանք պետք է կտրատեն այն բոլոր բաղադրիչները, որոնք բերել են պահոցից, բայց դա անելու համար նրանց պետք է իրավունք, այսինքն դանակներ, իսկ դա վաստակել է պետք։ Ինչպես եք դուք վաստակելու ահա այն դանակները, ընկերներ։ Դրանք վաստակելու համար դուք պետք է հնարավորինս արագ 30 վայրկյանի ընթացքում որքան շատ մանրացրեցիք վարունգը, հետևաբար հենց այդ խոհանոցի կողմն էլ հաղթում է։ Պարզ է, չէ՞ այս բանը։ Հեշտ, պարզ, հարմար։ 7-4 գնալ ժամանակը։ Արդեն ջան, մատը մանրացնես։ Հաշվելի մասը։ Շատ մանր չան ես։ Ես ինձ սոխը չի գործ։ Կարող ես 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 կարող Բայց դու հասկանում ես դա։ Բայց ինձ ներքին ուժելա պետք։ Իրա ներքին ուժը։ Ներքին միավորա։ Հետաքրքիր է ներքին ուժը, վարունգը։ Հասկանալի է։ Լավ, երևի թե ինձ հասկանալի է այս կողմում։ Ինչ որ բան մտածեցի ու քեզ համար հասկանալի դարձավ, դա սա։ Հա, ես միշտ այդպես եմ, չգիտես, ես միշտ ինչ-որ բաներ եմ մտածում ու հասկանալի դարձնում իմ կյանքը։ 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17, 18, 19, 20, 21, 22, 23, 24. Չէ, դրանք շատ մանր են։ 23, 24, 25, 26, 27, 28, 29, 30, 31, 32, 35, 36, 37, 38, 39, 40,
41, 42, 43, ինչ ես ակնարկում? 44, 45, 46, 47, 48, 49, 50, 51, 52, 53, 54, 55, 56, 57, 58, 59, 60, 61 մասի է բաժանել Վարունգը, Արսենը, պետք է ծափարենք նրան, որովհետև այդքան էլ վատ չէ, ինչքան մաներ, այնքան լավ։ Այստեղ այնպես է, որ հաշվում ենք 44, 45, 56, 57, 58, 59, 20, 21, 22, 23, 24, 25, 26, 27, 28, 29, 30, 31, 32, 33, 34, 35, 36, 37, 38, 39, 40, 41, 42, 43, 44, 45, 46, 47, 58, 59, 60, 61, 62, 63, 64, 65, 66, 67, 68, 69, 70, 71, 72, 73, 74, 75, 76, 77, 78, 79, 80, 81, 82, 83, 84, 85, 86, 87, 88, 89, 90, 91, 92, 93, 94, 95, 96, 97, 98, 99, 100, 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 100
Ով է ուզում փրկել իրավիճակը ձեզ անից։ Ես փրկեմ, բնականաբար։ Դու կփրկես իրավիճակը։ Բնականաբար։ Արի ինձ հետ։ Զարայել է դա։ Բոլորը տեսակ չէ, ինքը ասաց, որ ինքը կփրկի իրավիճակը։ Այսինքն ասել ես պիտի անես, այդպեսին ես դու, ես գիտեմ։ Միշտ էլ այդպեսին ես եղա։ Խնդիր չկա։ Ընդամենը ենք փրկել։ Ընդամենը պետք է ուտել այս կծու։ Այդ ոչ այդքան կծու պղպեղը։ Չէ, լավ էլի։ Բասեցի իսկ փրկես իրավիճակը։ Առանց ոչ մի բան։ Ես հավատացնում եմ, որ սա այդքան էլ կծու չէ, նույնիսկ կարող եք ամբողջը պետք է ուտեմ։ Եկեք զափարենք Արսենին, որովհետև հենց հիմա նա պատրաստվում է լուծել այս բիբարի հարցը։ Պղպեղը էլի։ Քաղցր։ Ինչ եմ անելու։ Քաղցր ջան։ Մի քիչ կծու։ Շատ բաներ կծու։ Ահա, հեսա։ Բա, այսպես էլ ստեմ քեզ։ Բրավո, Արսեն, Զարամի կտոր պանիր տուր։ Չէ, բախտս բեր էց, շատ կծու չէր։ Պանիր, բրատ, պանիր։ Չէ, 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 ինչ պանիր, բղպեր։ Կանաչին, չէ, մավատում։ Մարոլը զարդարելու համար։ Անուշինի, Արսեն։ Մեքսիկական կծուի վրա մեծացած տղա եմ։ Բրավո, ես չգիտեմ ինչքանով էր այն կծու եւ ինչքանով ոչ, բայց պետք է ասեմ, որ հալալակես ապրես, դու իսկական տղամարդ ես, ասում եւ անում ես, դանակները քննեն, ավելի ճիշտ ձերը։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Այս համեցեք սկսեք պատրաստել։ Հիմա գլխիդ էս մասը, եթե մի բան փոխվում է, ուրեմն կծու է իրո։ Փոխվել է մի փոքր։ Մի փոքր։ Ես առաջարկում եմ մի կտոր պանիր, էլի մի կտոր պանիր։ Համիցած էս ինձ ծափարել, որովհետև հիմա ես տաղավար եմ ուզում հրավիրել եւս մեկ անգամ իմ շատ սիրելի պահեստի Տիրուհուն, Էվային։ Եկեք բարձր ծափարություններով։ Ծերուց, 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 ծերուց։ Էվա, հաճան։ Ինչ կա քո ձեռքերի ետևում։ Ժողովություն կա, ժողովություն։ Ինչ կա ծած ձեռքերի ետևում։ Բայ այդ ժողովրդին նա ձեր դասակցության ջան, քանի որ ձեր ջան բաղադրիչներից ամենակարևորագույններից մեկը սա է։ Ես որոշեցի խախտել հաղթանակները, ինչի համար ես ներողություն։ Մնում եմ ես քեզ ներեմ, Էվա։ Դու կարող ես չդերել։ Մենք ավելի ուշ խոսենք հաղթանակը։ Ես կարող ես չդերել։ Դա տեսով է կանգնած, 60 տարեկան կինա դեմդ կանգնած։ Այդպես չէ, կարել է։ 60 տարեկան կինը չի փրկում իրավիճակը, բայց ես արանքում, բայց
Կտրատելուց հետո նրանց հաջորդվում է սպասում ամենասիրելի փուլերից մեկը, տեսնենք ինչ է լինելու հետո։ Մեր մասնակիցները, ինչպես երևում է, ավարտում են կտրատել իրենց բաղադրիչները, դրան հաջորդելու է եփման փուլը բարեկամներ, ինչպես են նրանք եփելու, եթե փակեն գազոջախները, իսկ դրանք մեզ մոտ վաստակում են, ինչպես և յուրաքանչյուր կարևոր բան։ Այսպիսով, ընկերներ, դուք կարծես ավարտեցիք, չէ, ձեր կտրատելը։ Այո, այո։ Դե, օրինակի համար Զարան կարող է վերջացնել, իսկ Արսենը, լավ, արի եսպես պայմանավորվենք, քանի որ Արսենը հիմա շատ տենց տպավորված է, այո, նվիրված կտրատելը, տեսեք ուրեմն, սա անկերներ, Զարա, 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 Արմատ, դուք պետք է փորձեք կռահել, թե որքան է այն կշռում, պահիր, ես արդեն գիտեմ, թե որքան է այն կշռում, ես հիմա ձեզանից բոլորից գաղտնի կգրեմ այն, Նադյայի համար դա շատ ծանր կնգնի, պարզեք ես, հիմա դու չ Եվ գաղթնի Նադյայից գրում ես այս գրատախտակի վրա, նույնը կարող ես անել նաև դու, Նադյա, չես ասում, այլ գրում ես. Զար, շատ գրի քիչ չլինի. Շատ լինի, քիչ չլինի. Ստիվոտը. Ստիվոտը միջև եթերի վերջը. Միջև եթերի վերջ բրնվումը. Մի մատ խորքիսն է, վերջեք։ Այսպիսով, ինչ է գրել կապույտ խոհանոցը և ինչ է գրել կարմիր խոհանոցը։ Զարան գրել է, որ այն կշրում է 2 կիլոգրամ 400 գրամ։ Չի կարող պատարել։ Եվ ինչ է գրել կապույտ խոհանոցը։ 1050 գրամ։ Այսինքն մեկ կիլոգրամ 50 գրամ, ույսկ էտ 50 գրամը զգացիք, այո, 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 շատ հետաքրքիր, դու, չէ, բայց նալ, դու ինչպես ես զգում, դու զգում ես թե հնենա ինձ, դու զգում ես թե դու զգում ես, դրանք տարբեր բանվեր, չէ, ես Արյանըս մեջ զգում ես, այս 400 գրամ։ 400-ը ճիշտ է։ 400-ը ճիշտ Կլուծի այդ խնդիրը, չէ, Արսեն ճայ։ Այո, խոհանոցի։ Արսեն նա նորից հիմա պրկում իրավիճակը, թե Զարան։ Քանի որ ես չգիտեմ, դուք ինչ երեք հնարել, չեմ կարող թույլ տալ, որ Զարան գա այդ փորձությանը։ Դու կպրկես իրավիճակը, Զարա, վստահ ես, որ դու կալող ես բաղթար ես բորդիչունը։ Վստահ չեմ։ Ես մնգնացին։ Արսելն է կրկին պրկում այս իրավիճակը, որովհետև Արսելը իչկական հայ տղամարդ է,
բացի այն, որ նաև շատ տաղանդավոր է, նաև շատ է սիրում ուտել, նաև համեր ուտել, չէ, ուտել, ինչ, այստեղ դու պետք է սպասես, այ, ահա թե ինչ, այ, լավ է, վերջին, հավի տոտիկներ են, ես ուրեմ հավի միս շատ է սիրում, այս վերջերս չեմ ուտում, գոնե չն է պատճառը, բարի ախորժակ, գնացինք, Արսեն, ոնց կարելի ամարդուն ինչ-որ տեղեր ավիրել ու դնել տենց փորձության առել։ Այ հիմա մեր մասնակիցները կարող են սկսել եփել, ոչ թե կարող են, այլ պետք է սկսեն եփել, որովհետև շատ քիչ ժամանակ է մնացել, որպեսզի նրանք ավարտին հասցնեն իրենց այսօրվա ուտեստը։ Սոված խաղեր Made in Armenian, սոված խաղեր Made in Armenian. Սոված խաղեր, սոված խաղեր, Made in Armenia! Իմ սիրելի, իմ պաշտելի սևարգը, տեսնես ինչեր են այս անգամ սևարգում։ Լավ, թող դա ինձ համար էլ անակնկալ լինի և ամենամեծ անակնկալը վստահեմ նրանց համար է լինելու։ Կարծում եմ այս փուլի համար շատ հարմար տարբերակ է։ Զարա, ո՞ր խնդրեմ, կգաց Սարգսյան, ինչպես նաև Նադեժդա Սարգսյան, գար մեծ Նադեժդա։ Հա։ Կգաք։ Եկա։ Մի փոքր ետ կանգնեք, խնդրում եմ։ Հա։ Ետ։ Այդքան չէ, բայց մի փոքր այդպես մոտեցեք, հա։ Տեսնում եք, սև արկը, որը ունի 5 անձ։ Այս 5 անձկերից միայն մեկի մեջ կա ձու, որը հաղթական միավոր է։ Ո՞վ է ձեզանից առաջինը ձեռքը մտնում։ Ես զիջում եմ փոքրերին միշտ։ Դու կեր ստիպած զիջում եք։ Ես ստիպած զիջում եմ։ Գնացինք, Զարան ձեռքը մտնում է անձկի մեջ ու հանում։ Քես ժամ։ Ծապ, չէ, դա չի կաչում, կամ պատարակ հասկանում։ Ինչ եք անելու դուք, ձու։ Չգիտեմ։ Դեք եք տեսնենք ինչ է անելու Նադեժդա Սարգսյանը Սևարգին։ Չէ։ Երբևիցե չեմ կարծել, որ խարդախությունը ճիշտ բան է։ Ես։ Հա, բայ իհարկե։ Ես ուղակի կատակի վանում, խարդախություն չեմ անում։ Ուղակի։ Ու ինչ ես սպրոտ ասնա։ Ես ուրա։ Փախա։ Ես ակ ավիրվեց է վարձում, իրը պետես թե ինչ է այնք է։ Մատակա։ Չէ բայց կարելի ես։ Սպագետի է։ Մատակա։ Ինչ է։ Չէ բայց կհանեք մի հատ։ Ինչ է։ Չէ բայց մի հատ կհանեք, որ խմցեր։ Չէ, բայց կարելի էր ավիրել ես այսպեսին պաշտելի սևարգը։ Վերցրեք ձեր վարդագույն քաղցավենիքը, դուք էլ ձեր բողկով։ Լավ, կամը մեր մենք չենք խախտում, բայց փոխարենը մենք շարունակում ենք պայքարել սովիդեն, որովհետև մենք ուզում ենք ի վերջո տեսնել, թե ինչ են պատրաստելու մեր մասնակիցները և ինչպես, որն ամենակարևորն է։ Ուտեսներն արդեն պատրաստ են, բայց պետք են ափսեներ ձևավորելու և մատուցելու համար։ Ինչպես են նրանք վաստակելու դրանք։ Ապա։ Վաստակել է պետք, ընկերներ, մեզ մոտ ամեն ինչ է։ Վաստակողը ով է լինելու վաստակավոր գործիչ է։ Վաստակավոր գործիչ է։ Վաստակավոր գործիչ է։ Այո, դե վաստակավորները։ Տեսեք, ուրեմն ես ձեզ կտամ Արսեն և Նադեժդա։ Ձեզ կտամ այստեղից կարող եք բռնել, այստեղից բռնեք խնդրեմ։ Այստեղից։ Այո, Արսեն, դու էլ սա կարող ես այստեղից բռնել, փորձիր ես կողմ չբռնել։ Այսպես դնում ենք ձուն մեջը, սրանք ձեր հաղթական ձվերն են, իդեպ։ Դուք հիմա այս ափսեն, այսպես, բերանով պահում եք, այսպես, ու փորձում եք հասնել այն ափսեներին առանց ձեռքերի օգնության, վերցնում եք ափսեն ու վերադառնում եք այստեղ։ Հաջա լավ էլ է։ Հա, հիմա պետք է… Կարող եք հաղթահարել այս բողոքը։ Ես չլսեցի, կները շատ կարևոր գործով… Վերջինը չլսեցի պրոտեզի պատճառով։ Կարևոր գործով ամերիկայի։ Վերցնում եք,
բռնում եք այս ափսեները բերանով, այս հատվածով, առանց ձեռքերի օգնության մոտենում եք մատուցվող ափսեներին, վերցնում եք դրանք եւ վերադառնում եք ձեր խոհանոց։ Եթե այդքան հաղթարեցիք, նշանակում է ունեք եւ հաղթական ձուկ, ունեք նաեւ ափսե ձևավորելու եւ մատուցելու համար։ Այդպես, բռնեցիք, գնացինք։ Չեմ կարող ասել, որ սա եւս խաղի կանոնների խախտում էր, բայց Նադեժդա Սարգսյանը վերջի փորձության ժամանակ սխալ էր ընկալել խաղի բունի մասը։ Դերան ինչևից է, կարևորը որ փորձությունը հաղթահարված է։ Հիմա ստացվում է այսպես։ Ձեզանից յուրաքանչյուր ունեցավ 1 հաղթական ձու, ինչպես նաեւ ապսեներ ձևավորելու եւ մատուցելու համար։ Դա շատ կարևոր է վերջնական տեսքը գեղեցիկ դարձնելու համար։ Ես հուսով եմ, որ այսօր մեր մասնակիցներից երկուսն էլ շատ ճիշտ ձևավորելով եւ շատ ճիշտ պատրաստելով են ներկայացնելու մեր խոհարարին այսօրվա ուտեստերը։ Տեսնենք թե ինչ է լինելու։ Վերջ երևում է, որ պատրաստ են մեր մասնակիցները մատուցել իրենց ուտեստները, որոնք այսքան պայքարեցին այսօր։ Կարող եք շարունակել ծափահարել, որովհետև ես ուզում եմ տաղավար հրավիրել հայ խոհարարական ավանդույթների պահպանման և զարգացման հասարակական կազմակերպության տնօրեն Գարի Գևորգյանին։ Եկեք բարձր ծափահարություններով դիմավորենք նրան սոված խաղերի տաղավարում։ Ողջույն։ Ուրախ եմ, որ կրկին հանդիպում ենք, ինչպես եք։ Շատ լավ դուք։ Մենք հիմա դուք կասեք։ Կարող եք մատուցել ձեր ուտեստները Զարա, օրինակ դու շախով շուխով կարող ես դա անել։ Գլխի վերևն ամ։ Հոփ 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 հոփ։ Oh my god։ Զարա, կարող եք զբաղեցնել ձեր տեղը Նադեժդա։ Այսպես։ Հենց այսպես, հա։ Հետարի։ Իսկ դանակ պատարակով կոգնեք։ Ոչ։ Վստահ եմ, որ կոգնեն։ Ինչ կասեք, երևի թե սկսենք ձևավորումից, հա։ Արտակին տեսքը երկուսն էլ լավն են։ Խոստումալից է, չէ՞։ Այո, ախորժալի է։ Տեսնում եք, որ դուք ամբողջ ընթացքին եք հետևում եւ երևի թե գիտեք, հա, ով ինչպես վաստակեց այդ ձվերը, ինչ փորձությունների մեջ ով անցավ։ Եվ ով էր ավելի արեստավար։ Դժան ակտիվ էր, դրա համար էլ ունի 3 ձու։ Երևի ես էլ փորձեմ, հա, ինչ կասեք։ Հրաշքան։ Չեմ դիմանում, էլի։ Փորձենք։ Ոսնի համովա։ Մամ, ապրես։ Լավն է։ Չէ։ Սա փորձենք երկրորդն էլ։ Ա երկրորդը փորձելիս դու գերագույն հաճույք ստանաս։ Մի քիչ կանաչը շատ է։ Երկրորդն է։ Նայ, նայ։ Ոնց մնա, ես ուզում եմ դեմ։ Բլ։ Մսլոնա։ Չէ։ Ահա հայտունքերը տեսակ ամենակարևոր գնահատականը ես ստացա։ Այդ բաղադրումից է կախված։ Բայց ինչի՞ փոքր է դրել գրիվետկայից։ Մասնագիտորեն ասեմ, ես ոչինչ ավելի շատ ադուր գալիս։ Միրոքը դեռ ոչի մասին ենք խոսում ուղղակի։ Պատրաստվում եղանակը։ Իսկ որպես խոհարար, որպես արեստավար խոհարար, ինչ կարող եք ասել։ Շատ համեղ էր ավելի։ Իմ համար նոր բաղադրատոմս էր կարելի ասել։ Տեսեք։ Ջարոցում։ 10 բալանոց համակարգով ինչպես կգնահատենք։ 10 բալանոց համակարգով ենք գնահատում ու այդպես հենց թվերով էլ որոշում ենք ով է այսօր հաղթում սոված խաղերի այս լուրջ պայքարում։ Բացի ձվերը։ Ձվերն էլ հաշվի առեք։ Ձվերն էլ հաշվի առեք, որովհետև այն չէ պետք է միավոր ավելի։ Մարտիկ այդքան տանջվել են։ Սոված եք, հա, Երևանում ոդկել եք հապսել։ Արսեն ջան, դե լավ էլի։ Ուղղակի երբ որ մի ուտեստը երրորդ անգամ ես ուզում փորձես, նա ավելի լավն է։ Ստացում է այսպես, եթե մենք վերցնում ենք համակարգը, հաղթում է Կարմիր Խոհանոցը։ Շնորհակալություն, առաջարկում եմ շատ բարձր ծափահարենք մեր խոհարարին։ Շնորհակալություն։ Արսեն, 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 մոտեցեք ձեր մո վերցրեք ձեր մրցանակը։ Ո՞վ մրցանակ ունենք նույնիսկ։ Ինչա՞ մրցանակը։
Հա, սոված խաղեր, այո։ Այո, դուք էլ մոտեցեք այս առաջնային սեղանին, ընկերներ, կարծում եմ դուք էլ կուզեք համտեսել այն ինչ։ Նադյա, հիմա խնդրում եմ։ Բայց ես իրոք փորձել եմ համեղը։ Իրոք, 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 լավ, համեղը մի կողմ, համեղը։ Դուք հասկացաք հենց նոր Արսենը ինչ արեց։ Ինչ արեց։ Ձեզ հաղթեց ուտելու ուտելիքի պատրաստման հարցում։ Հա, բայց որովհետև ես գտնվում եմ մի միջավայրում, որտեղ երեք գեղեցկուհի կա ու ամեն ինչ պետք է անայի, որ համեղը լինի, որպեսզի ճանաչեմ։ Ես օրինակ իմանալով Նադեժդա Սարգսյանին, որ նա միշտ հաղթում է եւ միշտ սովոր է հաղթել, ուղղակի գտալը կվերցնեի ու կտայի Արսենի գլխին։ Չէ, այդպես չի լինի։ Գտալը կվերցնեի եւ այ այ։ Իդեպ այն մնացած բաներն էլ ես որոշեցի այսպես մատուցել։ Հասկանալի է, եւ ինչեմ նրանք համտեսում են ընկերներ, ես ուզում եմ ասել մի հետաքրքիր այսպիսի բան։ Ամրանը, կարծում եմ կհամաձայնեք, Ամրանը այնքան շոկ է եւ այնքան տապ է, չէ՞, շոկից մարդ չի կարողանում ոչինչ ուտել։ Մեզովարկում ես հանգստանալու։ Չէ, իսկ այդ զմրանը ոչ մի կերպ չես կարողանում հրաժարվել ինչ-որ համեղ ուտեստից, չէ, այդպիսի բան կա։ Այո։ Բայց ամենակարևորը գիտեք ինչն է այս ամենում, որ ստացվում է այսպես, որ եղանակը ազդում է ախորժակի վրա, բայց այստեղ սոված խաղերում ոչ մի բան չի ազդում ախորժակի վրա, որովհետև այստեղ սոված խաղերում ախորժակի հետ երբեք խաղ չեն անում բարեկամներ։ Սոված խաղերը ազդում են ախորժակի վրա։